Այս գիրքը պատմում է ինչպես ամենաանհավանական հակասական մշակութային արժեքներով ազգերն իրար ձեռք սեղմեն, երբ արանքում բիզնես շահն է։ Աշխարհի մշակութային քարտեզը գրքի հեղինակ Էրին Մեյերը, որը համարվում է մոլորակի բիզնես մտածողներից մեկը, 253 էջով սովորեցնում է կոտրել գլոբալ բիզնեսի անտեսանելի պատնեշները։ Երեք աշխարհամասերում ապրած հեղինակը գիտի բիզնեսում ամերիկացիները բլիթի ու մտրակի քաղաքականություն են վարում, ուղախոս են գերմանացիները սեթևետող են, ֆրանսիացիները, ասիացիներն էլ կարճած են նախապաշարմունքներից։ Այս գիրքը, որը շատ կարևոր և լուրջ ուսումնասիրություն է, բազմաթիվ աղբյուրների հղումանելով, հետազոտում է այն ոսկե միջին ուրեմն մոդելները, որոնք հնարավոր է կիրառել, որպեսզի մեր հարաբերությունները բարդ իրավիճակներում բազմամշակութային աշխարհում չլինեն կոնֆլիկտային, այլ հնարավոր լինի խնդիրը լուծել առանց աշխատանքից հեռացնելու, առանց դիմացինին վիրավորելու կամ ստորացնելու կամ առանց սեփական կամքը թելադրելու։ Հայերեն բիզնես մտածողություն ձևավորելու համար Արջին բանկն արդեն 3-րդ անգամ համագործակցում է Նյումեք հրատարակչության հետ։ Այս տեսակ հայալեզու գրականության կարիք ունեն, նկատում է Արջին բանկի վարչության նախագահն ու փոխգործակցությունն արդյունավետ համարում։ Արտակ Անանյանի պնդմամբ Հայաստանը հիմա դժվար է մոնոէթնիկ պետություն անվանել։ Երևանի փողոցներում ամեն քայլափոխի ռուսներ են, հնդիկներ, եվրոպացիներ։ Մեր իրականությունում, եթե նայում ենք Հայաստանի Հանրապետությունում, արդեն այլազգիների քանակը այնքան է ավելացել, որ նրանք մասնակցում են մեր տնտեսական և սոցիալական կյանքում, և այդ միջ անձնային հարաբերությունները, շփումները մենք շատ կարևորում ենք, և այդ իսկ պատճառով փորձեցինք մեր հայ ընթերցողին համագործակցելով Նյումեգի հետ ներկայացնել այս գիրքը։ Ինչպես հասկանալ մեր օտարազգի բարեկամների լեզուն, ինչպես նրանց բերել դաշտ, փոքր պարբերություններով, հստակ նախադասություններով գրքի հեղինակը սովորեցնում է ջրից չոր դուրս գալ, անգամ երբ շատ խորը հակասություններ կան, էթնիկ, կրոնական, քաղաքական ու ռասայական պատկանելիությունների միջև։ Անգլերենից գիրքը թարգմանել է Դավիթ Սարգսյանը։ Իր պատկերացմամբ Մեյերի գիրքն օգնում է ողջ մնալ աշխատավայրում, անգամ երբ դեմ առ դեմ երբեք չես տեսել գործընկերոջդ։ Քանի որ այսօր աշխարհը ամբողջությամբ online է դառնում նաև աշխատանքը, շատ մարդիկ կարող են աշխատել արտասահմանցիների հետ, նույնիսկ չտեսնելով իրար, բայց ունենալ գործնական հարաբերություններ, եւ այդ առումով շատ կարեւոր է, որ հասկանաք, ինչ է մտածում հնդիկը, ինչպես է աշխատում նա, ինչպես է աշխատում ամերիկացին, որպեսզի հասկանաք, թե ում հետ ինչպես շփվեք, որ եւ ձեր գործը ստացվի, եւ ձեր կյանքը չբարթանա։ Հիմա երբ պետությունները ռազմամթերքից մինչեւ սպիտակ թուղթ ներկրում են, շատ կարեւոր է փոխշահավետ բանակցություններ վարել գործընկերների հետ։ Էրին Մեյերի աշխարհի մշակութային քարտեզը գիրքը նաեւ Արշին բանկին է օգտակար եղել։ Արտակ Անանյանը պատմում է, որ ինքը նախ բնագիրն է կարդացել, ընկերոջ նվիրած գիրքը հավանել ու որոշել է, այն նաև պետք է հայերեն թարգմանվի։ Վերջի տարիների ուղին դա է ապացուցում, որ մենք արդեն դուրս ենք եկել միջազգային շուկաներ, և մեր շահույթի 80%-ից ավելին ձևավորվում է արտասահմանյան միջազգային շուկաներում, և այդ գործընկերների հետ հարաբերություններում, շփումներում այս գիրքը շատ օգտակար է եղել մեր համար, որպեսզի կարողանանք ճիշտ կառուցել իրանց հետ դրսի գործընկերների հետ հարաբերությունները։ Արշին բանկի ղեկավարն ուզում է, որ իր աշխատակիցների սեղանի գիրքը դառնա աշխարհի մշակութային քարտեզը։ Մինչև հայ ընթերցողը գիրքը կկարդա ու կփորձի այն գործնական դաշտ տեղափոխել, Հայաստանի ամենախոշոր բանկերից մեկը Նյումեք հրատարակչության հետ կորոշի, որն է լինելու ոչ գեղարվեստական ժանրի իրենց հաջորդ բեսսելերը։